Pan Markar, ինչպես արդեն հայտնի է, այսօր Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մեկնել է Թուրքիա։ Այնտեղ հանդիպում է ունեցել Թուրքիայի արտգործնախարարի հետ, ու այս պահի դրությամբ տարածված տեղեկության համաձայն կողմերը պայմանավորվել են շարունակել հայ-թուրքական սահմանը բացելու ուղղությամբ աշխատանքը, համատեղ ջանքերով նաև նորոգել Անիի կամուրջը։ Ինչ զարգացումներ եք դուք կանխատեսում հայ-թուրքական հարաբերություններում, արդյոք այս իշխանություններին կհաջողվի այդքան հեշտ կարգավորել հայ-թուրքական հարաբերությունները? Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը դա ժառանգություն ստացած խնդիրներից մեկն է տվյալ իշխանության համար, ինչպես դուք հիշում եք, դիվանագիտությունը, որը սկսվել է որպես ֆուտբոլային դիվանագիտություն, հիմա շարունակվեց որպես հումանիտար դիվանագիտություն, և խնդիրը կայանում է դրանում, ոչ միայն դրանում, թե արդյոք Հայաստանի իշխանության մոտ առկա է քաղաքական կամքը հաստատելու դիվանագիտական հարաբերությունները և բացելու հայ-թուրքական սահմանը, այլ արդյոք նաև թուրքական կողմը ունի կամ պատրաստ է իրականացնելու քայլը ուղղված այս հարաբերությունների հաստատմանը և ստեղծմանը այստեղության, հա։ Իսկ դա, ինչպես դուք հիշում եք, պայմանավորված է մի քանի պայմաններով, որը թուրքական կողմը չի թաքցնում, որ շարունակում է իմի բերել, հա, որը վերաբերվում է և հարցերին կապված սահմանների հետ և հարցերին կապված ցեղասպանության գործողություն և ճանաչման և համաշխարհային գործունեության հետ կապված այս խնդրի տարածմամբ, և երրորդը ոչ թե ըստ կարևորության, ուղղակի հերթականությամբ, դա հարցն է կապված Արցախի հարցի և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հետ, և վերջերս մենք ստանում ենք ըստեղության վերա հաստատումներ, որոնք պայմանավորում են հայ-թուրքական հարաբերությունները, այդվում նաև հայ-ադրբեջանական հարաբերություններով, որոնք իր մեջ պարունակում են ինչպես սահմանների հաստատման հարցը, հա, դելիմիտացիա, դեմարկացիա և խաղաղության պայմանագրի ստորագրմանը, այդպես էլ այն կարգավիճակով, որը ստանալու է ճանապարհը, որը անցնելու է Հայաստանի տարածքով և կապելու է ոչ այդքան, ասենք այդպես, Ադրբեջանը և Նախիջևանը, ինչքան Ադրբեջանը և Թուրքիան Նախիջևանի միջոցով։ Այսինքն, եթե մենք շարունակենք ենթադրել, որ հայ-թուրքական հարաբերությունները հանդես են գալիս որպես ածանցյալ ինչ-որ մի իմաստով հայ-ադրբեջանական հարաբերությունների, այս դեպքում առաջի խնդրի չկարգավորված լինելը, պայմանավորված և շարունակված լինելու այդքան ժամանակ, ինչքան չի լինելու հայ-ադրբեջանական հարաբերությունների շրջանակներում արցախյան և միջպետական խնդիրների կարգավորումը։ Ինչ վերաբերում է բանակցությունների շարունակությանը, նրանք կարող են լինեն, հարցերը կարող են քնարկվեն, պարբերաբար ձեռք բերվեն կամ ներկայացվեն ինչ-որ մի ձեռքբերումներ, օրինակի համար այն ինչի մասին խոսվել է, որ հայ-թուրքական սահմանը կարող է լինի բաց երրորդ ինչ-որ երկրների քաղաքացիների համար, բայց երկկողմանի հարաբերությունների հաստատման տեսանկյունից առայժմ մենք չենք տեսնում զգալի էական առաջընթացը, որը պայմանավորված է մասնավորապես դրանով, որ Թուրքիան էլի պայմանավորում է երկկողմանի հարաբերությունները Ղարաբաղյան և հայ-ադրբեջանական հարաբերություններով։ Պարոն Մարգարով, այսօր արդեն երրորդ մարդասիրական օգնությունը ուղարկեց Հայաստանը Թուրքիա, որը հատել է Մարգարայի կամուրջը, որը արդեն 30 տարի է փակ է, ու մեր հասարակությունը, ինչպես նաև դիմադիր թևը, այսպիսի մի մեղադրանք է հնչեցնում իշխանությունների հասցեին, ասում է, ինչպես ստացվեց, որ Թուրքիա օգնություն հասնելու համար այդ փակ 30 տարի փակ ճանապարհը մեկ օրում հնարավոր եղավ բացել, բայց մեր Արցախի հայրենակիցները, ովքեր արդեն 2 ամսից ավել են այդ շրջափակման մեջ են, կարծես անուշադրության են մատնված, արդարացի են այս մեղադրանքներ, ու ինչպես կգնահատեք Հայաստանի այս քայլը։ Ստեղ խնդիրը կայանում է դրանում, ով է փակողը,
տվյալ պարագայում հայ-թուրքական սահմանի փակողը հայկական կողմը չէր, հայ-թուրքական սահմանի փակողը մեր ցամաքային եղել է թուրքական կողմը։ Համապատասխանորեն, երբ որ կարիք եղավ բացելու այս ճանապարհը, անմիջապես իրականացրեցին գործողությունները, որոնք թույլ տվեցին համապատասխան մարդասիրական օգնությունը այս ուղիով ստանալ։ Նույնը ցավոք Լաչինյան Միջանցկի պարագայում փակողը հայկական կողմը չի, բացողը ցավոք հայկական կողմը չի այն տեսանկյունից, որ ինքը չունի ռեսուրս ազդելու ադրբեջանական կողմի վրա կամ նպաստելու դրան, որ խաղապահ ուժերի ղեկավարների բանակցությունները ադրբեջանական կողմի հետ արագ ավարտեն այն արդյունքով, որը մենք ցանկանում ենք, այսինքն բլոկադայի վերացման։ Համապատասխանորեն պատասխանը, որ երևի մենք գիտակցում ենք, կանում է դրանում, որ շատ անգամ փակ ճանապարհները բացվում են կամ այն մարդու կողմ, այն դերակատարողի կողմից, որը փակել է այս ճանապարհը, կամ համապատասխան աղբյուրների օգտագործմամբ, որը թույլ է տալիս իրականացնել այդպիսի ազդեցությունը այս փակողի վրա, որը ինքը չի կարողանում դիմադրել։ Համապատասխանորեն, առաջի դեպքում, Թուրքիայի դեպքում մենք տեսնում ենք, որ ով որ փակել է ինքնին բացելը, երկրորդ դեպքում Լաչինի պարագայում մենք տեսնում ենք, որ փակողը չունի ցանկություն, իսկ այլ կողմերը չունեն բացահայտ ձևակերպված հնարավորություն այս ճանապարհը բացելու համար։ Այսինքն թուրքական ճանապարհը ևս չի լինի, եթե չլինի Թուրքիայի ցանկությունը։ Եվ պարոն Մարգարով, Հայաստանի իշխանությունները տպավորություն կա, որ շտապում են հնարավորինս արագ ավարտին հասցնել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը, ինչպես նաև վերջինս գործողությունից ակնհայտել, շտապում են նաև Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել։ Ձեզ համար այս շտապողականությունը մեր իշխանությունների հասկանալի, ինչպես կբացատրեք։ Ես չգիտեմ ինչ է նշանակում շտապողությունը ձեր հարցի մեջ, բայց այն, որ ցանկացած իշխանությունը ցանկանում է կարգավորել գողություն ունեցող կոնֆլիկտը, դա նորմալ է։ Խնդիրը կանում է դրանում, որոնք են այն պայմանները, որոնց շրջանակներում տեղի է ունենալու կոնֆլիկտի լուծումը, արդյոք այս պայմանները, որոնք առաջարկվում են, բխում են միակողմանի, թե բոլոր կողմերի համար ներկայացնելով բավարարող պայմանները։ Այսինքն շտապողականության մասին չի խոսքը երևի, պետք է գնա, այլ խոսքը պետք է գնա բովանդակության մասին, որը ասոցիացվում է համապատասխան փաստաթղթի ստորագրման կամ չստորագրման հետ։